Դուք չգիտեք երբ է պատերազմ ելնելու։ Այս պատերազմը, վերջի պատերազմը։ 20 ոնց պիտի իմանամ։ Չգիտեիք։ Հա, երկրի ղեկավար եք։ Ես երկրի ղեկավար եմ։ Երկրի ղեկավար եք եղել։ Հա։ Եղել եք, չէ՞։ Հա, հա։ Վախի մի հատ բեսպիլոտնիկ չեք առել կամ զենք չեք առել։ Երբ որ ես երկրի ղեկավար եմ եղել, բեսպիլոտնիկներ ընդհանրապես չի եղել։ Անունդ ոնց է։ Մխիթար է, ես Արարատի մարզ, գյուղ Գորավան։ Մխիթար։ Բեսպիլոտնիկներ ընդհանրապես չեն եղել։ Բեսպիլոտնիկները հայտնվել են մոտարապես ընդհանրապես որպես զինատեսակ 17, 18, ոչ թե առել ենք, այլ այնքան ենք առել, բերել եւ ծրի, որ 5 միլիարդ դոլարի զենք միայն թողել է Ալիևի։ Լավ, ես ձեզ պիտի ընտրեմ, ես ձեզնից ինչ եմ 5 ակնկալել։ միլիարդ դոլարի զենք միայն թողել է Նիկոլ Փաշինյանը Ալիևին։ Եվ ընդունում է, որ թողել է, եւ Ալիևը ընդունում է եւ ասում է, որ այսքան զենք, բայց զենքը որտեղից է եկել։ Պարոն Քոչարյան, այդ զինամթերքը մենք չենք ունեցել, բեսպիլոտնիկից բռնած Ով ամեն ասեց ինչ չենք ունեցել։ Չենք ունեցել։ 5 միլիարդի, 5 միլիարդի թողել են այնտեղ, Ղարաբաղում։ Մենք այնքան ուժեղ էինք, մինչև համենայնդեպս իմ նախագահության ժամանակ, որ Ադրբեջանը երբեք չի համարձակվել որևէ քայլ անել առաջի գծում։ Չի եղել նույնիսկ մեկ ընդհարում, քիչ թե շատ սենց միջին ծավալի չի եղել։ Եվ դա եղել է ոչ թե նրա համար, որ սենց բարեհամբույր էին, ավելի բարի էին, ոչ։ Ուղղակի պատասխանը գիտեին, որ կլիներ շատ եւ շատ լուրջ եւ իրենց համար շատ ծանր հետևանքներով։ Սա է եղել մեր մոտեցումը։ Ինչ վերաբերում է այս զենքերի, տեսնում եք, չէ, երիտասարդը չգիտեր, որ այն ժամանակ բեսպիլոտնիկներ գոյություն չունեին ընդհանրապես։ Հա, փորձում էին ինձ մեղադրեին, թե ինչի բեսպիլոտնիկ չունեիք։ Ես կարող եմ մեղադրել, ինչի դուք 18 թվականից մինչև 20 թվականը, երբ արդեն պարզ էր, որ կար բեսպիլոտնիկների խնդիր, ինչու դուք չեք բերել։ Եվ 8 միլիարդ դոլարով պարտք ավելացնելով ուր եք տարել այդ գումարները։ Այդ խնդիրը, այդ հարցը մենք կարող ենք տալ այս իշխանությանը։